Ժամանակակից բժշկությունը տալիս է գրեթե բոլոր հիվանդությունների պատասխանները, սակայն պետք է ժամանակին դիմել մասնագետին հետագա բարդություններից խուսափելու համար։ Բարի լույս։ Օրվա դեղատոմս առաջիկա օրերին անդրադառնալու է կոնարթրոզ հիվանդությանը։ Թեմայի վերաբերյալ մանրամասները կպարզենք իմ բժշկական կենտրոնի ռադիոլոգ Կարինե Սեփխանյանի հետ։ Բարև ձեզ։ Նախ կխնդրեմ ասեք, թե ինչ հիվանդություն է կոնարթրոզը եւ որ տարիքում է ավելի հաճախ այն հանդիպում։ Կոնարթրոզը դրած ընկահոդերի պրոգրեսիվող հիվանդություն է, երբ առաջանում է աճառային հյուսվածքի եւ ենթաճառային շրջանի դիստրոֆիկ դեգեներատիվ փոփոխություններ, այսպես կոչված մաշվածություն։ Այն ավելի հաճախ հանդիպում է տարիքով ավելի բարձր անձանց մոտ, սակայն կախված մեր էկոլոգիական պայմաններից, ոչ ճիշտ սննդակարգից, ոչ ճիշտ ապրելակերպից կարող է նաև ի հայտ գալ ավելի երիտասարդ անձանց մոտ։ Բացի տարիքից, ինչ այլ խնդիրներ կան, որոնք կարող են դառնալ այս հիվանդության առաջացման պատճառ։ Ինչպես նշեցի, այո, այստեղ շատ կարևոր նշանակություն ունի տարիքը, քանի որ նշեցի, որ այն պրոգրեսիվող հիվանդություն է, այսինքն առաջանում է ժամանակի ընթացքում։ Սակայն կան որոշ խնդիրներ, ռիսկային խմբեր, որոնք բերում են այս հիվանդության ավելի շուտ զարգացմանը։ Որոնք են դրանք։ Առաջին հերթին պետք է նշեմ ճարպակալումը, գերքաշի խնդիրը, երբ ավելորդ ծանրաբեռնվածություն է առաջանում մեր ծնկան հոդերում։ Եվ ոչ միայն ծնկահոդերում, այլև մյուս հոդերում ևս կարող է առաջանալ նման խնդիր։ Սակայն, քանի որ ծնկահոդերը ավելի ակտիվ հոդեր են եւ մեր ամբողջ շարժունակության ծանրությունը ընկած է նրանց վրա, ապա ախտահարվում են ավելի հաճախ հենց ծնկահոդերը։ Հետազոտությունները ցույց են տվել, երբ քաշի ինդեքսը բարձրանում է 20-ից կամ 30-ից, ապա այս անձիկ ավելի հակված են գոնարթրոզի։ Երկրորդ ֆակտորը, որի մասին ուզում եմ խոսել, դա նյութափոխանակության խնդիրներն են, մետաբոլիկ համախտանիշը, շաքարային դիաբետը, վահանաձև գեղձի, թեր ֆունկցիան, պոդագրան, որոնք ևս կարող են բերել ծնկահոդերում նման խնդիրների։ Երրորդ ֆակտորը, որի մասին ուզում եմ խոսել, դրանք երկարատև գերծանրաբեռնված աշխատանքն են, երկարատև ոտքի վրա վիճակներն են եւ սպորտսմենների մոտ առաջացող տրավմաները եւ երկարատև տվյալ հոդի գերծանրաբեռնվածությունը, որը բերում է աճառային հյուսվածքի մաշվածության։ Ինչ կանգատներ են ունենում մարդիկ նման բարակայում։ Հիմնական ախտանիշը, որի համար դիմում են բժշկի, դա ցավային համախտանիշն է, որոնք հիմնականում առաջանում են առավոտյան ժամանակ։ Հիվանդները նշում են, որ կա հոդերի կարկամություն, հատկապես ծնկները ծալելու ժամանակ առաջանում է կրիպիտացիա, կրթոցի կամ ճրթոցի այդ յուրահատուկ ձայնը, կարող է լինել ցավեր, աստիճանները հատկապես բարձրանալու կամ իջնելու ժամանակ եւ ծնկած որևիցե աշխատանք կատարելու ժամանակ։ Ցավերը կարող են լինել մշտական, կարող են ուղեկցվել նաեւ հոդի այտուցով, կարմրացությամբ եւ դժվարաշարժությամբ։ Շատ դեպքերում ցավերը այնպիսի բնույթ են կրում, որ հիվանդները նույնիսկ ոտքը չեն կարողանում դնել հատակին։ Խնդրի բացահայտման համար կասեք, թե ինչ հետազոտություններ են անհրաժեշտ։ Ընդհանրապես այսօր ուլտրաձայնային հետազոտությունը դարձել է շատ կարևոր հետազոտություն, ոչ միայն ներքին օրգանների ուսումնասիրման հետազոտման համար, այլև ուսումնասիրում ենք հոդերը բավականին բարձր ճշգրտությամբ։ Ինչ է ցույց տալիս ուլտրաձայնային հետազոտությունը։ Մենք գնահատում ենք աճառային հյուսվածքը, կա արդյոք բարակման կամ էրոզիվ փոփոխման տեղամասեր, կա արդյոք ոսկրային ելուստներ, հոդապարկի վիճակն ենք պարտադիր գնահատում, հոդաճեղքը, եւ եթե պրոցեսը բավականին երկար ընթացք է ունենում, մենք ունենում ենք երկրորդային բորբոքումներ, այսինքն սինովիտի պատկեր, բուրսիտի պատկեր, որը իհարկե շատ կարևոր է հետագա բուժման համար։ Բացի ուլտրաձայնային հետազոտությունից կարելի է կատարել նաեւ ռենտգեն հետազոտություն, այս հետազոտությունը ավելի ինֆորմատիվ է ոսկրային համակարգի հետազոտման համար, գնահատվում է ոսկրամակերեսները, կոտրվածք, ների ճակերի արկայությունը, ինչպես նաև հոդաճեղքի վիճակը։ Շնորհակալություն։ Կխնդրեմ նաև ասեք, թե ինչ առաջարկներ ունեք իմ բժշկական կենտրոնի այցելուներին։ Այս շաբաթ հոդերի ուլտրաձայնային հետազոտությունը կկատարվի 50% զեղչով, խոսքը չի վերաբերվում միայն ծնկահոդերի, կատարվելու է նաև կոնքազրային հոդերի, սրունգթաթային հոդերի, արմնկային, ճաճանչդաստակային, ինչպես նաև ուսահոդերի ուլտրաձայնային հետազոտություն։ Հետազոտվեք եւ եղեք առողջ։
Շնորհակալություն։ Հետևեք մասնագետների խորհուրդներին, որպեսզի խուսափեք հետագա բարդություններից։ Առողջ եղեք, կհանդիպենք։Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։